Ես Տիգրան Գասպարյանն եմ։ Ես լեյտահար Վիկտորիա Պետրոսյանն եմ։ Ես կլարնետահար Արսեն Բալայանն եմ։ Ես թավջութակահար Նարեկ Հեքեքյանն եմ։ Հիմնադրամը միջազգային ժյուրիի ընտրության շնորհիվ արդեն 20-ից ավելի կրթաթոշակառուների է աջակցում եւ այս թիվը մշտապես ավելանում։ Հաները մեր ապագանը, երեխաները մեր ներկանը։ Ես հիմնականները հիմնադրամը հավատում ենք, որ միայն ապագային նայելով պարզ բարեկորցան էությունը վերափոխում է դեպի ներդրում։ Երազանքս է հայտնի դաշնակահար եւ կոմպոզիտոր դառնալ։ Նպատակ ունեմ մեծ համերգներով շրջագայել տարբեր երկրներով։ Ցանկանում եմ զարգացնել իմ երկրի փողային գործիքների բաժինը։ Երազում եմ դառնալ հայտնի եւ ամենակարևորը սիրված դաշնակահարուհի։ Կարևորագույն նպատակս է դառնալ պրոֆեսիոնալ բարձր մակարդակի երաժիշտ։ Իմ երազանքն է դառնալ լավ երաժիշտ եւ բարձրակարգ ճյուղակահար։